influența au venit asta în bun și cum arată mai Իմահենց հիմա քննարկում ենք երկու նյուանսը մնացա, որ ճշտենք մասնագիտական շրջանակների հետ, եթե ամեն ինչ իմ մտածած պլանով գնի, հավանաբար, ուրեմն հուլիսի 1-ից մտնող եւ աշնանից մտնող ցանկերի մասով երկարացում կլինի մտարով, անկեղծ ասած անտիբիոտիկների, հակաբիոտիկների մասով մասնագետները հարցած են, որ թողենք ուժի մեջ, քանի որ դա ավելի լուրջ խնդիր է, քան մուսդեղերի մասով չարաշահումը։ Ավելակը տեղեկացնենք, երբ որ կողմնորոշվենք ու կներկայացնենք կառավարության հաստատման։ Այն նաև առողջապահության հետ կապված է։ Որտեղ դժգոհությունը մեծ է, որովհետև այդ գումարները արմեդում էին կուտակվում և հայտնի չէր հետո ինչ պետք է լինի հետագայում այդ գումարները ում էին ուղղվում։ Իսկ գումարները մեծ էին։ Ուրեմն նայեք, գումարների մասով մի քիչ երկրորդական հարցը առաջնային առաջնը պատասխանեմ։ Հիմա Արմեդով կատարվում են բոլոր պետական ֆինանսավորումները եւ սոցպատետի ֆինանսավորումները, այսինքն համակարգը աշխատում է, ֆինանսական մասով աշխատում է։ Վստահ եմ, որ պետքա շարունակի աշխատել, այսինքն այդ մասով հիմա փոփոխություն չի լինելու։ Դա չի վերաբերում բժիշկների, բուժքույրերի կամ բժշկական անձնակազմի կողմից մուտքագրումներին։ Այդ ֆիքսենք, որովհետեւ ունենանք համակարգային կոլապս, պարզապես եթե դրան ձեռք տանք։ Երկրորդ մասով, կլինիկական մասով ներդրումը, եթե բժիշկները պետք է սկսեին արդեն մուտքագրել։ Հիմա քննարկում ենք հասկանալու համար նպատակը հարմարությունը, քանի որ բազմաթիվ դժգոհություններ են եղել, որոնք հիմնականում օբյեկտիվ են եղել, այսինքն անձնակազմի բացակայություն, համակարգչային տեխնիկայի բացակայություն, կապի բացակայություն, ժամանակի մեծ կորուստ։ Իսկ գումարների մասով վերանայումներ հավանաբար կլինեն։ Պետք է տեսնենք ինչքանով է հիմնավորված այդ գումարները եւ ինչու է այդ օպերատորին զբաղվելու։ Շնորհակալություն։